Ողջույն, հարգելի հայրենակիցներ, այսօր մեր հայ ազգը ցնծության մեջ է, թե թոշակ է բարձրացել, թեպետ հայ ազգը չի անում, սա ամբողջ ՔՊ-ն իրենց շքախմբով են անում, ՔՊ-ի փրչոտ խոզը ու իրենց արբանյակներով Գևորգ Մապոյան, որ քաղաքական արենայից շատ հեռու են, միայն իրանք լափելուց են, շատ մոտիկ են լափելուն, լափամաներն էլ ավել հագել են ու չեն էլ ուզում տարանջատվել, բայց ուզեն տարանջատվելու են։ Ժողովուրդ ջան, իրենք ասում են թոշակ են բարձրացնում, մեր զոմբիներն էլ որոշակի չափով դա հաստատում են, բայց արի ուտես իրենց թոշակի բարձրացումը և ապրանքի թանկացումը, որ համատեղվում է, դուք կրկնակի եռակի տակ չեք տալիս, մի հատ լավ գիտակցեք ժողովուրդ, հաշվար կարեք, բարդ բան չի դա, ամեն ինչը, ապրանքը համատարած են թանկացնում, հոսանքը, ջուրը, ամեն ինչ թանկանում է, թող ոչ անունը հանեն, թոշակ ենք բարձրացնում, թող ոչ էլ ապրանքները թանկացնեն, բայց արի ուտես այստեղ երկրի ժողովրդին երկու անգամ հարված են տալիս, իրենք երկու անգամ օգուտ քաղում այդ հարվածից, իրենց օգուտը որն է, որ իրենց ապրանքները թանկանում է, իրենք մեջը մեծ շահույթներ են ունենում, իսկ երկրորդ շահույթը իրենց այնա, որ մեր կույրերի կոմբինատի հավաքածուներին կրկին խափում են, դե ասֆալտից պրծան, ասֆալտով տեսնում են, որ չի լինում, հիմա անցել են թոշակի բարձրացման, բայց դա էլ չի օգնի, միևնույն է, ժողովուրդը արդեն գիտի, ովքեր են մեր առաջնորդները, ես կատեգորիկ դեմ եմ սոված կամակատարների իշխանության լինելուն, պետք է կուշտ լիդերներ լինեն, որոնցից մեկը Սամվել Կարապետյանն է, Գագիկ Ծառուկյանն է, Ռոբերտ Քոչարյանն է և Վարդան Ղուկասյանն է, այդ 4 իրական ընդդիմություններին արդեն կարելի է ուղղությունները սլակը թեփել իրենց, ժողովուրդ ջան, դուք չեք սխալվի բացարձակապես, մենք մի փոքր տարածք ունենք, շատ չնչին տարածք կա մնացել, որը որ կոչվում է Հայաստան, այս մեր սուրբ զոհերի արյան գնով պահած տարածքը, այս էլ գոնե չկորցնենք, այս մեր զոհերի արյան գինն է այդ ամեն ինչը, պետք է պահպանել, հակառակ պարագայում ոչ Հայաստան կունենանք, ոչ պետություն, ոչ էլ պետականություն, դե զոմբիների ասածին բացարձակապես ոչ մի բան տեղ չեմ էլ դնում, զոմբիներ իմ համար զոմբին և թուրքը ավելի, չնայած զոմբին ավելի վատ է, քան թե թուրքին գիտես, բայց զոմբին, որ ներքից թշնամանում է, այդի, որ քո հորողբերն է, քերին է, մորքուրի տղեն է, մորքուրն է, քյասա սաղ է ձև կույրերի կոմբինատի հավաքածուների պես զոմբիանում են ու որ դու էլ գիտեն, որ քաղաքական արենայում հմտացած մարդ ես, ընդու մինչև քո ասածը չեն ընդունում, այստեղ ցավալին նա է, որ բոլորը իրենց դնում են գիտության տաճար, եզակի հանճարի տեղ, բայց կույրերի կոմբինատի հավաքածուի պես էլի թոշակ են բարձրացրել, այդ թոշակ բարձրացին ապրանք թանկացրեցին, հիշեցնում եմ ժողովուրդ, դուք կրկնակի տուժում եք, իրենք եռակի շահելու են ձեզանից, այնպես որ իրենց թոշակ բարձրացներն էլ թող բայվի իրանց, ապրանք թանկացներն էլ թող բայ, մենք ոչ մի տեղից շահույթ չունենք, մի այդ շահույթը կլինի այն ժամանակ, երբ որ իրական կուշ լիդերները գան իշխանության ղեկին, մենք այլ շահույթ չունենք, գերագույն իրական կուշ լիդերն է այս պահին հասարակության կողմից շատ ընդունված, հարգված, սիրված, որ բացասական պիտակ չունի, դա Սամվել Կարապետյանն է, մնացած երեքին Վարդան Ղուկասյանն էլ բացասական պիտակ չունի, Ռոբերտ Քոչարյանին էլ ես չեմ, բայց այն կողքիները խանգարում են իրար, ու Գագիկ Ծառուկյանը արդեն նոր է սլակները ուղղորդում, իրական ընդդիմություն դառնալու, բայց այնուամենայնիվ ընդունում է նա, որ արդեն ինքը սխալ քայլեր արել է, չի ուզում Հայաստան պետությունը կորցնեն։ Հետևաբար դրա համար Գագիկ Ծառուկյանն էլի սլակները ուղղորդել է դեպի Էսյան։
Այնպես որ ժողովուրդ ջան, խնդրանքս է, դիտեք եւ տարածեք ժողովուրդ, այս մեր հայազգին շատ է պետք բիսեդկի բոմժերից ազատվելու համար ճիշտ ճանապարհային քարտեզ ունենք, մենք հայովի։ Համենայն դեպս, ժողովուրդ ջան, ուրախ եմ բոլորիդ համար, շնորհակալություն դիտելու համար, դիտեք եւ տարածեք, շնորհակալություն ուշադրության համար։